Ոսկու աշխարհի փոքր սրահի վաճառականները առավոտյան առևտրով զբաղվելու փոխարեն դրսում հավաքվեցին ու իրենց բողոքի մասին հայտարարեցին։ Հուլիսի 1-ից պետք է ավելի շատ վճարեն։ Մեր տեղի փողերը ոչ թե պիտի բարձրացնեն, այլ պետք է 20%-ով իջնի։ Ոսկու աշխարհի տնօրինությունը հունվարից բոլոր վաճառականների համար բարձրավճարը բարձրացրել է 35,000-ից դարձրել 50,000 դրամ։ Փոխենք դարձրենք 50,000, իրանք էլ ստորագրել են։ Նոր գնով պայմանագրերը փոքր սրահի վաճառականներն են ստորագրել, բայց հանդիպել են տնօրենի հետ, խնդրել, որ 2 ամիս 5 գնով աշխատեն։ Վաղարշ Աբրահամյանն ընդառաջել է. Ամիսը 1 զրուցում ենք, ամիսը 1 ասում են, լավ, ձեր զալը թողնա նույն գումարի վրա։ Ինքը մեր հետ հարմարվում է։ Մենք շնորհակալ ենք այդ պահ։ Մեզ ընդառաջել են միջև այսօր, որ մենք վճարենք 35,000 դրամ։ Ամեն ամիս, ասում ենք, եսի վերջի ամիսն է ձեզ ընդառաջում ենք։ Այլևս դուք պետք է 50,000 վճարենք։ Իրանք ասում են, հա, գալիս է վճարելու ժամանակ, ասում են մի ամիս է։ Վաղարշ Աբրահամյանն ասում է, այլևս ընդառաջել չեն կարող։ Կառավարության առաջարկով վարձավճարները 20%-ով նվազելու են։ Այսուհետև մեծ սրահի վաճառականները 50,000 դրամի փոխարեն ամսական 40,000 դրամ են վճարելու։ Եվ եթե նախկինում մեծ սրահի եկամտի հաշվին հնարավոր էր փոքր սրահի առևտրականներից նախատեսված գումարից պակաս վերցնել, ապա այլևս հնարավոր չէ։ Մինուսը պլյուսները չի տեղավորում։ Եթե վաղն ստացվի, որ մենք բանկրոտ ենք, չկարողանանք մեր մուծումները կատարենք, այդ ժամանակ դու գալու եք նորից եւ ասեք, որ դու հիմար չես, բայց դու չէիր կարող մի թղթի վրա գրել գումարի հանի տենայիդ կի ձեռնատու այդ բիզնեսով զբաղվելը, թե ոչ։ Առևտրականները համաձայն չեն, ասում են իրենց վարձավճարը ոչ թե 50,000 դրամից պետք է 20% զեղչվի, այլ 35,000-ից։ Հիմա քանի որ կառավարությունը որոշում ունի, որ 20%-ով պետք է զեղչվի, մենք ուզում ենք, որ այդ 35,000-ից 20%-ը զեղչվի։ Մեր ուզածը դա է։ Պիտի 20%-ը էլ մենք ցածր, այսինքն վճարենք 28,000։ Բայց մեզ ասում են, ոչ, դուք պետք է վճարեք 40,000։ Վաճառականների խոսքով 8 ամիս է փոքր սրահում շինարարություն է, մուտքը փակ է, հաճախորդ չի մտնում։ 8 ամիս շինարարություն է գնացել, մենք չենք կարողացել նորմալ աշխատել, մեր զալը չի աշխատել նորմալ։ Ընդհանրապես մարդ չի մտնում։ Եթե մյուս մարդիկ, եթե հաճախորդները մտնում են մյուս մուտքից եւ մեծ սրահ են մտնում, նրանք պետք է այդ մեծ սրահում ոչինչ չգտնեն, որ հանկարծ մոլորվեն, մի փոքրիկ նեղուց կա, այդ նեղուցով անցնեին մեզ մոտ։ Մուտքը միշտ ազատ է եղել, նույն քանակությամբ մարդիկ ընդդեղից են մտնում, մյուս մուտքից են մտնում, եւ վերջին հաշվում մենք չենք կարող հաճախորդներին ասել, գիտեք ինչ, դուք այս մուտքից մտեք, այն մուտքից մի մտեք։ Ով ի վիճակի չէ 40,000 դրամ վճարել, ոսկու աշխարհի տնօրենը մյուս առևտրի կենտրոնների ճանապարհն է ցույց տալիս։ Ասում է, պայմաններն այնտեղ շատ ավելի լավն են, գինն էլ մատչելի, բայց վաճառականները չեն գնում։ Գնացեք այնտեղ, ինչ պարտադիր է, որ դուք պետք է հավերժեք, այստեղ մարդիկ կան, որ ստեղ եկել են, հետո երեխա են ունեցել, երեխու թորը արդեն մեր մոտ է աշխատում։ Ես խնդրում եմ իրանց, ասում եմ, դուք մեղք եք, վատ է մեր մոտ, գնացեք լավտ է։ Մենք արդեն 15-16 տարի աշխատում ենք ստեղ, արդեն հիմնավորված ենք, ոնց կարանք մենք հիմա զրոյից գնանք նորից ուրիշ տեղ, դժվար է մեզ համար դա։ Իրանք նույնիսկ ուզում են երևի արդեն գան նրան, որ համ աշխատեն, համ մենք իրանց վճարենք։ Չունեք այդ հնարավորությունը։ Վաղարշ Աբրահամյանի խոսքով առևտրականներն արդար չեն, ամսական 40,000 դրամն այնքան էլ մեծ գումար չէ, որի վիճակի չլինեն վճարել։ Իրանք ես կողքից տայանք են ավելի շատ են վճարում ամսական 60,000, քան թե ինձ։ Ոսկու աշխարհի տնօրենը բանակցելն անիմաստ է համարում, ասում է, զիջելու տեղ այլևս չունի։ Հուլիսի 1-ից պետք է բոլորը ամսական 40,000 դրամ վճարեն, առևտրականներից ոմանք լավատես են։ Տեսնենք համաձայնության կգան։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։